մեկ ամիս առաջ, եթե չեմ սխալվում, մոտավորապես մեկ ամիս մի փոքր գուցե ավելի, Պարոն Փաշինյանը Ծաղկաձորյան նիստից հետո, եթե հիշում եք, հայտարարեց, որ արտահերթ ընտրությունների հասարակական պահանջ չկա, ու նաև խորհրդարանական ընտրության հետ համաձայնության գալ չէր հաջողվում. Ինչ փոխվեց, պարոն Ղազարյան, ինչու այդուհանդերձ որ Եթե հիշողությունը չի դավաճանը, պարոն Փաշինյանը ասել է, որ այս պահին չկա հասարակական պահանջ արտահերթ ընտրությունների, դե նախ դժվար է չափել, թե հասարակական պահանջը ինչ աստիճանի է, որ ասենք մենք համարենք պահանջը կա, թե չկա, որովհետև մի կողմից կարող ես հասարակության ասենք 5%-ի պահանջն համարես հասարակական պահանջ, բայց մյուս կողմից պետք է ասես, որ չէ, պետք է մեծամասնությունը լինի, որ համարենք հասարակական պահանջ։ Դա դժվար գնահատելի հարց է։ Այդուհանդերձ, Փաշինյանը, որ քննարկեց թիմի հետ, քաղաքական թիմի հետ նաև քննարկեց ինքը այդ հարցը, ինքը ասել է, որ այդ պահին չկա, բայց դա չի նշանակում, որ մենք չպետք է վերադառնանք ընտրությունների, արտահերթ ընտրությունների օրակարգին։ Մասնավորապես մեր շատ գործընկերներ տարբեր առիթներով ասել են, որ մենք կարող ենք վերադառնալ արտահերթ ընտրությունների օրակարգին, այդ դեպքում ճանապարհային քարտեզը անցնելուց հետո։ Հիմա այսօր, որ դուք ինձ հասնեք, պարոն Ղազարյան, արդյոք կա հասարակական պահանջ արտահերթ ընտրությունները անցկացնելու, ես նորից կասեմ, որ հասարակական պահանջ չկա, բայց արտահերթ ընտրությունը անցկացնելու համար, ասենք, քաղաքական ուժերը և արտախորհրդարանական և խորհրդարանական մեր ընդդիմադիր գործընկերների հետ քննարկումների արդյունքում եկել ենք այն եզրակացության, որ նպատակահարմար է անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ հասարակության մեջ տեղի ունեցող, այդուհանդերձ տեղի ունեցող լարվածությունը թուլացնելու համար։ Պարոն Ղազարյան, տեսեք, թե ձեր նշած դրսում պայքարող ընդդիմությունը և թե խորհրդարանական ուժերից շատերը պնդում են, որ պետք է Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա և հաստատության ընտրությունները կազմակերպվեն ոչ իշխող ուժի ղեկավարմամբ, մտահոգություն կար, որ վարչական ռեսուրս կարող է օգտագործվել, կարծես թե Նիկոլ Փաշինյանը շարունակելու է պաշտոնավարել հաստատության ու ժամանակավոր պաշտոնակատարը Նիկոլ Փաշինյանը, որքան հասկացան, սա լրացուցիչ լարվածության չի բերի և ձեզ ինչու խորհրդարանական միությունը այդուհանդերձ գնաց զիջման։ Դե տեսեք, ուրեմն նախ հեղափոխությունից հետո տեղի ունեցած խորհրդարանական ընտրությունները, ճիշտ է, այնտեղ էֆորիա ֆոնը բավականին բարձր էր, բայց այդուհանդերձ թափանցիկ բաց ընտրություններ էին, դրանից հետո մեր հայրենիքում տեղի է ունեցել երկու խոշոր քաղաքներում ընտրություններ՝ Կապանում և Աբովյանում, և ոչ այնտեղ, ոչ այնտեղ մենք հաջողության չենք հասել, ասենք որպես թիմ հաջողության չենք հասել, որպես պետություն հաջողության հասել ենք, որովհետև արդար ընտրություններում հաղթել են մեր քաղաքական հակառակորդները, դա չի նշանակում, որ դա չպետք է արձանագրենք հաջողություն, հաջողություն պետականության, պետականաշինության իմաստով, բայց մենք չենք օգտագործել որևէ վարչական ռեսուրս, երբ որ այդ ժամանակ ավելի ռեալ էր այդ իմաստով։ Հիմա որ ասում ենք վարչական ռեսուրսների օգտագործում, ո՞րն են այդ վարչական ռեսուրսները։ Համայնքապետերի մեծ մասը մեր դեմ են, համայնքապետերի մեծ մասը, այդ մի հսկայական ոլորտ։ Պետական կառավարման համակարգի չինովնիկական խավի այս միջնամասը մեր դեմը, որովհետև իրանք մինչև էլ ենք մենք ասում, ոչ թե այս ընտրությունների առթիվ, այլ մինչև էլ մենք ասում ենք, որ իրենք փաստորեն սպասում են երեկվա օրվա վերադարձին, և հիմա հետևաբար իրանք մեր վարչական ռեսուրսը չեն։ Գլխավոր շտաբի հայտնի հայտարարությունը, այդ որտեղ մնաց այդ վարչական ռեսուրսը, չկա այդ վարչական ռեսուրսը, կամ եթե նույնիսկ կար, ապա շատ քիչ և հակառակը այն մի մասը ուրիշ ձևով կարող է օգտագործվել։ Մեր քաղաքական թիմի հիմնարանը միակ հիմնարանը ժողովուրդն է, և ընտրությունների արդյունքներով պետք է դա արձանագրվի, հաստատվի, կամ եթե ժողովուրդը գտնում է, որ մենք չենք արդարացրել իր սպասելիքները, այդ դեպքում ընտրություն կատարի մյուս քաղաքական ուժերի մեջ։ Պարոն Ղազարյան, դուք հետ թվարկեցիք, թե քանի ոլորտներում են պահանջել, հա, վարչապետի և քաղաքական թիմի հրաժարականը, կարելի է նաև ավելացնել թիմերը, իրավաբաններ, փաստաբաններ և այլն, ես չթվարկեմ,
հիմա ուզում եմ հարցնել, արդյոք Միքայելը նորից գնում է իշխանություն վերցնելու, ինչ ակնկալիքներ ունեք այս ընտրությունից? Արդյունքների իմաստով ես կարծում եմ, որ մենք 50%-ը գերազանցենք, բայց դա բնականաբար սուբյեկտիվ կարծիք է, բայց դե ինչքան չեմ կարող ասել, իմ մոտ այդպեսի համոզմունք կա։ Եվ ձեր դիմադիրների առումով, եթե նախ կանխատեսում արեցիք Միքայելի տոկոսի հետ կապված, եթե կարելի է նաև կանխատեսում ունեք, թե մյուս ուժերից ով կանցնի, այսինքն որոշակի ունեք վերլուծություններ, դա կա, պատկերացումներ կա, ասենք մյուս ուժերից Բարգավաճ Հայաստանը, Լուսավոր Հայաստանը եւ այն կան ուժեր, որոնք եւ կուսակցություններ, որոնց ղեկավարները այսօր մեր հասարակության մեջ բավականին լայն լսարան ունեն եւ հարգանք են վայելում, Արման Բաբաջանյան, Արամ Սարգսյան, Լևոն Շիրինյան, դրանք, որ ասենք չափավոր ընդդիմության այսպես կոչված շրջանակներում իրենց հիմնական գործունեությունը, ասենք իրենք պահվածքի այդպիսին է, որ եթե գտնում են, որ իշխանությունը ճիշտ է ասում, իրենց կարծիքով պաշտպանում են իշխանությունը, ճիշտ չի ասում, այս կամային հարցի հետ կապված իրենք հակազդում են, կարուսավական դիմություն են, ես այդպես եմ գնահատում իրենց, չնեսեմ ասնելով մյուս մեր արտախորհրդանական ուժերի քաղաքական դերը կշիռը, որովհետև իրենք իրենց դերը կատարություն ունեն, այդուհանդերձ նրանք տարբերվում են, հիմա թե իրենք ինչ հաջողություն կարող են արձանագրել, շատ դժվար է ասել, բայց այնտեղ հայերենի փրկության շարժման շրջանակներում, եթե ձևավորվի, ասենք, որևէ դաշինք, միգուցե իրանք էլ կարողանան հաղթահարել, բայց դե բոլոր դեպքերում այդ ամեն ինչը այսօր կանխատեսումների դաշտից է եւ հետեւաբար չնայած քարոզարշավը շատ կար ժամանակ է տևելու, բայց նույնիսկ ախված կլինի նաև արդյունքները։ Եվ եթե կարելի է դատական օրենսգրքի հետ կապված մեկ երկու հարց, էլի ինչու՞ն էր անհրաժեշտությունը այսքան արագ այս նախագիծը բերել օրակարգ և առաջին երկրորդ ընթերցման պարագ փորձել անցկացնել, մտավախություններ կան, որ փորձ է արվելու դատական համակարգի վրա լծակներ օգտագործել, ԲԴՀ-ը վերցնել, չգիտեմ դատական համակարգ վերցնել, այսպես արտահայտություններ են հնչում, որն է այս նախագծի այսքան հապճեպ ընդունման։ Դե այս նախագծի հապճեպությունը չպետք է մենք նայենք, որ հապճեպ է, որովհետև հենց հեղափոխությունից հետո, հենց առաջի օրերից մենք անդադար մտածել ենք դատական համակարգի բարեփոխումների մասին, տարբեր տեսակի առաջարկություններ են եղել, տարբեր տեսակի մոտեցումներ են եղել, ընդհանրապես շատ ռադիկալ մոտեցումներ են եղել, բայց այդուհանդերձ մշակվել է ինչ-որ մի բան, մի ուղղություն, որով այդ ուղղությունով մենք գնում ենք, տարբեր օրենքներ ընդունելով, տարբեր փոփոխություններ իրականացնելով, սա այլ հենց այդ բանը, այդ շարքից է, որովհետև երբ որ արդեն փոփոխությունները լինում են կամ ինչ որ օրենք են ընդունվում, այդ արդեն գործունեության մեջ դու զգում ես որտեղ է հավանական բացը և փորձում ես արագ ձևով կարգավորել, որպեսզի կարողանաս հասնել այդ իմաստով քո նպատակին։ Այսօր ոչ մեկը չի վիճում, ոչ մեկը չի կարող վիճարկել այն հանգամանքը, որ դատական համակարգը բացարձակ անկախության մեջ է գործադիր իշխանությունից և օրինձ դիր իշխանությունից, այդ շատ լավ է, և ցավոք սրտի կախվածության որոշակի աստիճան ունի նախկին իշխանավորներից, նախկին ասենք այդ այսպես կոչված գողական համակարգի ներկայացուցիչներից, եթե մենք կարողանանք կամաց-կամաց դա էլ կոտրել, այդ կախվածության աստիճանը կոտրել հենց նմանատիպ օրենքների ընդունումով, ապա մենք կունենանք շատ լավ դատական համակարգ, եւ միանգ վեր եմ ասել, նույնիսկ այն դատավորներով, որոնք այսօր կան, եւ որ ես միշտ ասում էի 2 տարի առաջ, որ դատավորների 95%-ը կոռումպացված են, դեմա մեկը կմաքրվի, մեկը ինքը հետ կնահանջի որոշակի քայլերից, մեկը չափերի մեջ ախորժակ իրակ չափավորի, միջով կամ ասկամած այդ գործընթացը գնա, եւ մենք կունենանք այդ դատական համակարգը, ես վստահ եմ։